Ողջույն, սիրելի հայրենակիցներ, եթերում Նոյան տապանն է։ Եւ այժմ մենք զրուցելու ենք Քրիստոնյա ժողովրդավարական կուսակցության նախագահ, քաղաքագիտության դոկտոր պարոն Լևոն Շիրինյանի հետ։ Ողջունում եմ, պարոն Շիրինյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ, որ ընդունել եք հրավերը։ Պարոն Շիրինյան, Արծրուն Հովհաննիսյանը հանրային հեռուստաընկերությանը տված հարցազրույցի ժամանակ խոսեց երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ մշակված Գերտրուդա ծրագրի մասին, ինչը մեծ աղմուկ բարձրացրեց քաղաքական դաշտում։ Ինչումն է բանը։ Քաղաքական ասենք, թե կեղծ գիտական, պատմագիտական, երևի նաև դա, որը հասարակության շրջանում ասենք, չէ, բոլոր մասնագետներն են ապստամբել, են էլ թուրքագետներ, թուրքագետներն էլ կարող են թուրքերեն լեզվի մասնագետ լինել, այդ չի նշանակում Թուրքիայի մասնագետ։ Այսպես հազար մի բան էլ է։ Ինչ է ասել պարոն Արծրուն Հովհաննիսյանը, որին ես չափազանց շատ հարգում եմ։ Եզակի մեր զինվորականներից է, որը կարդում է, գրում է, հետազոտում է եւ հատկապես ես շատ լավ գիտեմ, որ որոնում է ստրատեգիայի ոլորտում հարցի լուծումներ։ Առանց դրա չկա, թե չէ դառնում ենք խլամ, ինչպես որ կանք շատ հաճախ։ Հիմա ուրեմն որ հարցում ենք խլամ, պարոն Շիրինյան։ Ստրատեգիայի։ Մենք դա չեմ վիրավորում, մենք պետք է ընդունենք այն, ինչ որ կա, էլի։ Կան առանձին անհատներ, բայց չկա այն մտածողության լայնամասշտաբ, այս գավառականությունը մեզ խեղդում է մտածողության։ Եթե բառացի ասեմ, դա նշանակում է մենք վատ ենք սովորում փիլիսոփայությունը։ Մենք պարտավոր ենք փիլիսոփայություն սովորելու, բայց հիմա վերադառնանք Մի րոպե, մինչև Գերտրուդային վերադառնալը, այդ Գերտրուդա ծրագրին, ռազմավարությունը ոչ միայն ռազմական ոլորտի մասին է խոսքը, երկրի կառուցման ռազմավարություն չունենք, այդտեղ ենք բոբիկ համարում։ Ռազմավարությունը ծնվել է բանակի շրջանակներում կռվի մեջ, այսպես պատերազմի, բայց ինքը շրջանակները դուրս է բերել եւ դուրս է ընկել հիմա նաև դա քաղաքական է, դա նաև մշակութային է, ավանդույթ է նաև, օրինակ, մենք ունենք ավանդույթ ռազմավարական մտածողության, բայց քանի որ մնում ենք դեռևս սովետահայ գավառցի, չեմ նեղացնում, ուրեմն մենք այդ ուղղությամբ չենք գնում, որովհետև եթե կարդան Սփյուռքում ստեղծված ՍՍՄ շրջանում գրականություն, ասենք Ռուբեն Տեր-Մինասյան, Հայաստան, ուրեմն աշխարհի ճանապարհների վրա, Վահան Նավասարդյան, Նեղուցներ, Լևոն Շանթ, մեր անկախությունը։ Ես կարող եմ շարել այսպես մի 10-20 հատ, բայց ես գրականությունը կարդում եմ որպես Սփյուռքի գրականություն։ Եթե կարդում են իհարկե, չեն էլ կարդում։ Մի խոսքով արձանագրում ենք, որ չունենք ռազմավարություն երկրի կառուցման։ Ավանդույթ սովետական Հայաստանում չի ձևավորվել։ Նույնիսկ այն հեղինակ, ասենք, Գայ Ֆրունզեի անվան ակադեմիայում ստրատեգիա առարկա է կարդացել։ Երևի դրա համար Ստալինը բան արեց, մորթեց։ Նա գիտեք ոնց է մահացել, չէ՞։ Պատուհանից գցա, Ռյազան փախնում էր, գիտեր, մորթելու են, իրեն շպրտեց։ Այն որ ասում եմ հայերին քամում են ռուսները, հետո մորթում են, էդ է։ Եվ բայց նա բանում դասախոսությունների ցիկլ է կարդացել։ Հիմա հարցրեք, թե ես չեմ ուզում, ընդհանրապես աշխարհում մեկ ասեմ, ես երբևէ որևէ մեկի վիրավորելու նպատակ չեմ ունենում, բայց ոչ մեկին չեմ խնայում։ Ինձ դա երկուսն էլ չի հետաքրքրում, էլի։ Ինձ գիտական, պատմագիտական ճշմարտությունն է կարդում։ Նա Ֆրանսիայի ռազմական այդ ակադեմիայում ԽՍՀՄ ժամանակ 10 տարիներով ստրատեգիա առարկա էր կարդում։ Տեղյակ են մեր բանակի զինվորականները, որ սովետական աստղը այն հինգ գլխներից չեն անում պագոններից, որ սխալ է։ Այսինքն ուզում եմ ասել, սա պետք է լինի, քրքրել է պետք։ Օրինակ հիմա վերադառնանք, եթե քրքրող լինեին պատմաշենները Հայաստանի կամ այս չապաևագետները, որոնեին եւ ոչ մի աղմուկ չէր լինի։ Ինչ է եղել։ Առաջինը քաղաքացին, այսինքն լուրջ ով որ գիտության մարդ հատկապես, ուզում է երկրորդ համաշխարհային պատերազմի պատմությունը հայաստանյան կտրվածքով եւ հայ ժողովրդի կտրվածքով հասկանալ, եթե փորձում է պրպտել, իրա համար հարց է առաջանալու, թե ինչու էին գերմանացիները ուրեմն ստեղծել հայկական լեգեոնը։ Այդ մեկ, երկրորդը, ինչու լեգեոնի ստեղծման հարցով շատ ուրեմն աշխատանք տարան այնպիսի կորիֆեյներ մեր ժողովրդի, ինչպիսին ուրեմն Դրոն է գեներալ, ինչպիսին Հայկ Ասատրյանն է, որը շատ է աշխատել, եթե գիտեն իհարկե, Նժդեհն է, եւ այսպես Արտաշես Աբեղյանը։ Ինչու՞։ Ինչու էր հարցը։ Ուրեմն ես ուրեմն հարց է առաջանում, ինչու են գերմանացիները երկրորդ առաջին համաշխարհային պատերազմի Թուրքիայի դաշնակիցն էին, չէ՞։ Ըստ պաշտոնական տեսակետի ցեղասպանության երկրորդ մեղավորը իրենք են։ Շատերը որ հարցնեք, առաջին նրանք են դառնում, բայց երկրորդ մեղավորը հրահրիչը Ռուսաստանն է։ Հիմա հարց է առաջանում, ինչու։ Հիմա տեսեք ինչ է լինում։ Գերմանացիները նախատեսել էին ըստ ստրատեգիայի զարգացման տրամաբանության նաև այդ ձեր հիշատակած Գերտրուդա գործողություն է կոչվում դրա։ Ուրեմն համապատասխան դրա, ուրեմն պետք, եթե գերմանացիները այսօր Կովկասեին անցնում, ուրեմն գերմանական զորքի հետ միասին Հայաստանում բարեկային ծառայություն պետք է աներ գերմանական բանակի հետ եկող, ուրեմն լեգեոնը, հայկական լեգեոնը, թուրքերը մտնելու էին, թե չէին մտնելու։ Կա հայկական մի հատ միամտություն, միամտություն։ Սովետական բան է, ԿԳԲ-ին, որ ասում են մեկ-մեկ գաղափար է, գցած է, հայերին կուտը տվել են։ Եթե Ստալինգրադում հաղթեին գերմանացիք, թուրքերը մտնելու են այսպես։ Նախ ասեմ, աշխարհում եք որ ում ուզում եք ասեք, խոշորագույն պատմաբանների, ամենատ, Թոյնբի, կարդացեք, ում ուզում եք, ուզում եք Թուգիդիդես գնացեք, վերադարձեք, Խորենաց եւ այլն։ Պատմությունը եթե չունի, եթե չկա, եթե այսպես լիներ, այսպես կլիներ։ Հետևապես տխմար հարցադրում է, կմտնեին, բայց իրականությունը ո՞րն է։ Իրականությունն այն է, որ գերմանացիները չէին պատրաստվում այսօր Կովկասը թուրքին հանձնել։ Պարզ է, ուժեղացնեին թուրքին, թեկուզ դաշնակցի։ Դուք տեսել եք մի դաշնակից, որ իր դաշնակցին ուժեղացնում է։ Հասկանում եք ոնց է։ Հիմա եւ պարզվում է, որ ուրեմն գերմանացիները գլխավոր շտաբում ունեցել են նաև Գերտրուդա գործողություն, այդպիսի մի ծրագիր, նախագիծ, մտաղացում մշակված, որ Հայաստանը պիտի ընդարձակվեր, Հայաստանը պիտի լիներ այն պետություններից մեկը, որը թուրքական ուժը պիտի զսպեր։ Հիմա ոնց հավատ, ոնց համոզես այս սովետական ուղեղով պատմաշենին, ոնց համոզես թուրքագետին, քրդագետին, որ այսպեսի բաներ կան, ինչպես ասում են, տղա ջան, մտածիր։ Հիմա այս ուրեմն այսպես եւ նա զինվորական, որպես կրթված զինվորական, գիտի, գրում է եւ այլն, կարդացել են, որում Ավագյան կա, հիմա բանում է, Լոնդոնում է աշխատում, են տղան նաև հրապարակել է այդ դրա մասին։ Ավելին ասեմ, ես երկու օրը Արսեն Ավագ Գյուլիստանյանը, որը Երևանում է հիմա, իմ լավ ընկերը, որին նաև դիվանագիտական շրջանակներում ճանաչում են Ավստրիայից, Facebook-յան ուրեմն էջում էլ գրեց այդ նախագծի մասին, որ այսպիսի նախագիծ է եղել, քանի որ իրադարձություններն այլ ընթացք ունեցան, Գերտրուդա ծրագիրը չիրականացավ, բայց ռուսական հեքիաթը մնաց, որ հաղթեին, ուրեմն գերմանացիք մտնելու են, ցեղասպանությունը շարունակվելու է, սուս մնացեք, գրպանիցս դուրս չգաք, հանկարծ չշնչեք։ Հիմա ռուսը չկա, սրանք էլ ռուսի գրպանից դուրս չեն գալիս, էս է մտածողությունը։ Եվ այսպես ուրեմն ինչ ասեմ։ 15 թվին Գերմանիան ինչ խնդիր էր լուծում։ Որ 15 թվին Թուրքիայում համաշխարհային պատերազմի մասին։ Այո, երկրորդ, որ հետո գանք տեսնենք երկրորդում ինչ Առաջին դե այնտեղ պարզ է, Բաղդադի ծրագիր էր, երկաթուղի էր, համաշխարհային տիրապետություն էր, եւ այլն, եւ այլն, Անտանտի հետ հարց ուզեն, այլ բալանսի այլ դասավորություն է, սա բալանսի կամ հաշվեկշռի հզորությունները այլ դասավորություն է, ես ոչ մի կասկած չունեմ։ Որպեսզի համոզվեք, որ դրա մեջ իմաստ կա, ուրիշ բան ասեմ։ Իմ, այսպես կարող եմ ասել, պարոն Հովհաննիսյանին լրացնեմ տրամաբանության մեջ այդ ասածը։ Չգիտեմ հայությունը գիտի թե չգիտի, ես ասեմ, երկրորդ համաշխարհային պատերազմում շուրջ 600,000 ուրեմն եվրոպահայություն գերմանական պատիժներից խուսափել է։ Ինչ իմաստով։ Ուրեմն եւ ՀԱՈ է ստացել կեցության իրավունք։ Դուք պատկերացնում եք Գերմանիայի պաշտոնապես օրենքով ՀԱՈ այդ բանը կեցության իրավունք է ստացվել, բա դուք չեք, մարդիկ ինչու զարմանալի չի, որ ցեղասպանության պարագայով հայությունը գերմանացիներից այդ ժամանակ չի պատժվել, Եվրոպահայության մասին է խոսքը, եւ գերիների հետ էլ չէ վարվել այնպես։ Լեգեոնը իրեն լավ գիտեք, լեգեոնը երբեք ռազմաճակատ չի եղել ռուսների, սովետականի հետ, ուրեմն բախումների մեջ չի մտել, եւ սա մեր տաղանդավոր զորապետների Դրոյի, Նժդեհի եւ այլնի շնորհքն է։ Եկել է ռազմաճակատ, բայց կռվի մեջ չի մտել, այսինքն հայրենիքի դեմ էլ չի կռվել, հայի դեմ։ Բայց այսպես այնքան անվստահության պահ եղավ, որ գերմանացիները հայկական լեգեոնը հետո տեղափոխեցին արևմտյան Եվրոպա ուղարկեցին եւ մի մասը զինվորական որպես պարեկային ծառայություն է իրականացրել Հոլանդիայում։ Դրա համար էլ հիմա հոլանդացիները երևի շատացել են, էլի։ Այսինքն հիմա տեսեք, բայց ինչն է բան, ինչու։ Ուրեմն 600 հազարի պատմությունն ինչ պատմություն է։ Ուրեմն Հիտլերի իշխանության գալուց հետո այն ռասայական տեսություն, Ռոզենբերգ եւ այլն եւ այլն, ըստ եղած նյութերի թուրքերը հաջողեցրել են սեմական ժողովուրդների ընտանիք տեղավորել հայերին։ Սեմական ընտանիքի մեջ էին ուրեմն հրեաները, գնչուները եւ հայերը։ Բայց մենք բնականաբար այդպիսին չէինք եւ դա արտառոց մի բան էր, որովհետեւ դա նշանակում էր փուռը գնալ, ինչպես որ եղավ գնչուների եւ հրեաների հետ, այսինքն եւ այդ ժամանակ ուրեմն Եվրոպահայության առաջավոր մտավորական մասը, առաջավոր էլ ասում եմ, այսպես ասեմ, ուղեղով մասն է Հայկ Ասատրյան, այնտեղ շատերը կան, ում Արտաշես Աբեղյան, չգիտեմ, մեր ժողովուրդ Արտաշես Աբեղյանին արևելագետները գիտեն թե չգիտեն, ազգագրագետները գիտեն թե չգիտեն, դա գիգանտ է։ Այնտեղ դեռ եւ այդպես մի խումբ է առաջանում, չերկար։ Եւ դիմում են աջ ու ձախ, Ռոզենբերգին են հասնում, կարծեմ, որ մենք սեմական չենք, այսինքն ինչ եղավ, եղավ որ առաջին համաշխարհային պատերազմում մորթվեցինք, հիմա սեմականով երկրորդ անգամ ենք գնում եւ աղետալի վիճակ է լինում, տեսնում քրքրում են, տեսնում են չեն կարողանում համոզել, որ այդ ցանկից անեն, այդ նախնական շրջան է դեռևս Հիտլերի եւ այլն, եւ ինչ են անում, դիմում են հին հռոմեացիներին, Մուսոլինիին, գնում են Հռոմ։ Ուրեմն մեր ժողովրդին մեծագույն բարիք գործած ֆաշիստին, ֆաշիստ որ ասում են, այսպես ասեմ, ի տարբերություն բոլշևիզմի։ Ուրեմն գնում են եւ ընդունելություն է լինում եւ բացատրում են, որ էս մենք որ պատկերավոր ասեմ, այն որ դուք կայիք հռոմեացիները, մենք կայինք արմեններս, այն հույները որ կային եւ այն պարսիկ ուրիշ մարդեր չկար այն դարերում։ Հիմա այդ ոնց դարձավ մենք սեմական։ Եւ իմ իմացած բանով, այս կարդացած բան է, ես դա իմ դոկտորականում գրել եմ, քանի հոգի է կարդացել, փաստագրած, աղբյուրներ եւ այլն։ Ասել է, որ ուրեմն Մուսոլինին վերցնում է հեռախոս, զանգում է Հիտլերին, որովհետեւ ուրիշ եւ Հիտլերին բացատրելու եւ այլն ցանկից հայերին հանում է մեզ։ Ոչ միայն ցանկից է հանում, հայերը ստանում են վստահված ժողովրդի կարգավիճակ, այսպիսի, այսինքն են չի, 600 հազար հայի կյանք, եվրոպահայության կյանք փրկվում է Եվրոպայում։ Ուրեմն ռուսական ճակատներում 3-600 հազար հայ զորակոչում է, 300 հազարը ոչնչանում է, ժամանակի ընթացքում էլ հայերի հայրենիքը Նախիջևանն Արցախը ռուսների կողմից տրվում Ադրբեջանի թուրքերին։ Հիմա դրեք համեմատեք։ Իսկ եթե այդպես եղել է, այդպես, ուրիշ մենք եթե թույլ տաք մի բան էլ ասեմ, առիթ է։ Մի նախագծի մասին էլ ասեմ, եւ քանի որ մեր կարծում եմ լսող կլինի նաեւ Լոնդոնում, նաեւ առաջարկ այսպեսի բան ասեմ, միտք կամ խնդրանք, չգիտեմ։ Ուրեմն, երբ որ երկրորդ համաշխարհային պատերազմը սկսվում է, անգլիացիները, գիտեք, այդ մենակ մենք չենք, այդ որ սովետ, երբ որ սովետական միությունը դաշնակից էր Հիտլերին պաշտոնապես եւ զինում էր Հիտլերին բոլոր իմաստներով 1940 թվին, չէ, Սկսեմ, ռուսները դաշնակից են գերմանացիներին, ռուս բոլշևիկները սովետական, գերմանական ֆաշիստների դաշնակիցներ էին օրենքով, սրտով եւ հոգով։ Այդ շրջանում մենակ Անգլիան էր, դե Ֆրանսիան տապալվել էր, ուրեմն Լեհաստանը գրավվել էր, միակ երկիրը, որ կռվում էր գերմանական ֆաշիզմի դեմ, Անգլիան էր։ Դրա մասին չեն խոսում, էլի, խոսում են գիշեր ցերեկ ինչ-որ ուրիշ բաների մասին։ Հիմա եւ այդ շրջանում անգլիացիները Բեյրութում դիմում են, Բեյրութում էր գտնվում Ռուբեն Տեր-Մինասյանին, որի մասին ասեցի, պիտի իմանան։ Ինքը հուշերում այդպիսի բաներ կան, ուրիշ նյութեր կա եւ այլն։ Ուրեմն դիմում են հետեւյալով. ձեր կարծիքով գերմանացիները կհաղթեն, թե չէ։ Տեսնում եք անգլիացիները ինչ, չէ, ինչ մտածողություն է, հարցնում են որպես էքսպերտի, որովհետև անգլիաց դե Ռուբենը լավ է իմացել Մերձավոր Արևելք, Միջին Արևելք եւ այլն, այս բոլորը։ Ռուբենը գրում է, պատասխանը տալիս է, որ չէ, չեն հաղթելու, ինչու, ընդ պատճառ, որ գերմանացիները նախատեսում են Մոսկվան գրավեն, են ինչ որ մտան եւ այլն, եւ այսպես ասում է, դուք եթե դիմանաք, եւ դիմացան էլ այդ շրջանն է նոր ռուս ԽՍՀՄ ներխուժման եւ այլն, եւ ասում է շրջանում, ասում է, եթե դիմացաք, Անգլիան արդեն վտանգ չունի մեծ հաշվով, պատերազմը կա։ Եւ այսպես ուրեմն ասում են ինչու, չէ, ինչու։ Ես ինչու ասեցի անգլիա, արխիվներում իմ իմացածով անգլիական այդ նյութերը կան, պիտի գտնել։ Դա մեր ժողովրդի լավագույն մտածողություն ունեցող զավակներից մեկի վերլուծությունն է։ Վերլուծություն է տվել, Կահիրեում է եղել զորաբանակը, այն ժամանակ անգլիական այդ շտաբը։ Ինչ վերլուծություն է ասում, այ Հիտլերը ակնհայտ է, որ գնում է դեպի Մոսկվա Նապոլեոնի ճանապարհով եւ այնտեղ ցեխերի մեջ կորչելու է ռուսական բանակը, գերմանականը չի կարողանալու հաղթել այդ տարիների, բայց ասում է, այ եթե ո՞րն է, եթե ասում է գերմանացիները մի քիչ ավելի երկար մտածեին եւ Միջերկրական ծովի Կիպրոսի հատվածով մտնեին ԽՍՀՄ դեպի Արևմտյան Հայաստանի տարածքով կամ ներսից, ինչ որ սելջուկներ եկան հետո բանով, չէ, Բյուզանդիա մտան, այդ ճանապարհով գնային Հայաստանով եւ այլն, եւ Մերվի շրջանում դա Միջին Ասիա մտնեին, այսինքն այդ բանով, այդ Կասպից ծովի արևելք ներքևով, հարավով եւ Միջին Ասիա կխփեին Ստալինգրադ եւ Սովետական Միություն ոչ փրկություն չուներ։ Հիմա ասում է, քանի որ իրենք ստրատեգիական այդ նախագիծը արեցին, այդ ուղիղ մտան, դժվար է լինելու, բայց վտանգ չկա։ Հիմա տարիներ հետո ասեմ ձեզ, դա ինձ համար շատ նոր բան էր, ես ունեմ մեր, ես ասեմ ձեզ, էլի, ես մեր ժողովրդի լավագույն զավակների հանդեպ ունեմ ուրեմն երկրպագություն մարդկային, իսկ օտարասերներին ատում եմ, այն խոշորների մասին եմ, ովքեր քոձություն են անում ուրիշին իրենց երկրի վնաս տալով, կան որ վնաս չեն տալիս, իրենց գործն է։ Հիմա եւ ես հետաքրքիր է, որ ինչ որ իմ դոկտորականը որ գրում է, տարբեր գրքեր էստեղ, Վաստոկ մի ամսագիր կա, Մոսկվայում հրատարակվել, արևելագիտության ամսագիր է, հիմա չգիտեմ հրատարակում է թե չէ, դա 90 թվականներն է, անկախությունից հետո մի հոդված կտա հանկարծ գերմանական ստրատեգիան, ուրեմն եւ նրա ընտրությունը ԽՍՀՄ-ի վրա հարձակվելու այս բանով, էլի, քննարկումով, ավելի շուտ ներկայացումով ինչ է եղել։ Պարզվում է, այսպիսի բան է եղել։ Ուրեմն գերմանական գլխավոր շտաբում եղել է երկու նախագիծ։ Երկու նախագիծ։ Առաջինը, ուրեմն այդ Լեհաստանով, այդ ինչ որ եղավ պատերազմ, մտնել ԽՍՀՄ, Մոսկվան գրավել, հետո կտեսնենք, կվերջանա ամեն ինչ։ Սա մեկ։ Եվ երկրորդը եղել է գերմանական, ես կարող եմ ասել, երևի ստրատեգիայի ոլորտի խոշորագույն, ուրեմն ֆելդմարշալներից մեկը, բանը, որը Աֆրիկայում էր կռվում, ինչպես էր ազգանունը, ես կհիշեմ, կասեմ, նա գերմանական գլխավոր շտաբ է ներկայացրել իր նախագիծը, զուգահեռ այդ նախագիծը, եւ ուրեմն այդ նախագծով նախատեսում էր, որ առաջարկում էր գլխավոր շտաբին եւ Հիտլերին, մոտավորապես դուրս գալ Կիպրոսի ներքևով դեպի, ուրեմն, Հայաստան, Թուրքիայի ներքևով, ասում է, Միջին Ասիայով խփել Ռուսաստան, Ռուսաստանը ոտերի տակ կփռվի, ուրեմն այդ Աֆրիկյան կորպուսի հրամանատարն էր պահի տակ, մոռացա ազգանունը, ֆելդմարշալ, որին հետո Հիտլերը գնդակարեցին 44 թե 5 թվականին, եւ հիմնավորում է ինչու։ Ես շշմել եմ, ես իմ դոկտորականում գրել եմ։ Ռուբենը, որ ժամանակ գերմանական գլխավոր շտաբը որ ժամանակ ունեցել է այսպես Ռուբենի նախագիծը, Ռուբենը տեղյակ չի։ Եվ այսպես նայ նույն փաստարկն է, եթե այսպես լինի, եւ ասում է, հետո ըստ այդ հոդվածի հեղինակի, որ ուրեմն բանը Հիտլերը նախընտրեց այն կարճ ճանապարհը եւ երկար տևեց պատերազմը, պարտվեց։ Այսինքն, եթե Հիտլերը նախընտրեր այն մյուսը, որը Դուք ինքներդ եք ասում, եթե չկա։ Հիմա եթե չկա, հիմա չէի հարցը ինչին է, հա, մենք ունեցել ենք, չէ, այս իմաստով կա, ոնց չկա, վերլուծություններ կան, չի եղել ուղղակի։ Ուզում եմ ասեմ, որ ես Լոնդոն ինչու ասեցի, կարելի է ինքը Ռուբենի աշխատանքի առաջաբանում այսպիսի բաներ կան, որ նա ինքը վերլուծությունը հանձնել է անգլիական գլխավոր շտաբի արևելյան այդ Կահիրեում գտնվող շտաբին, մասնաճյուղին, գտնեն թող, տեսնենք, մենք էլ իմանանք։ Մենք չիմանանք, որ մի հատ Աթաթուրքից բարձր մարդ ենք ունեցել։ Ստալինի տգիտությունից ավելին եղել մեզ մոտ։ Չի լինի իմանանք։ Պարոն Շինյան, վերադառնանք։ Ուզում եմ ասել այսպես, Վերադառնանք։ Նոր նյութ, այնպես որ հիմա ուրեմն շատ հետաքրքիր է եւ ուրեմն ճիշտը պարոն Հովհաննիսյանն է, մնացածները չապաևագետ են եւ պատմաշեն։ Այս որ ասեցի մեծ աղմուկ է բարձրացել, Դե ինչի են աղմկում, չեն իմանում։ Ասում են դուք արդարացնում եք գերմանական նացիզմը։ Նախագծերը ինչ։ Եթե ասում եք Ստալինգրադում, եթե պարտություն կրեր Ռուսաստանը, ապա ասում է, դե այսինքն այդ ձև կարելի ասել, այդպես չգիտեմ, դա դե անիմաստ հարցադրում է։ Դրա մեջ են մեղադրում, չեն, դե լավ է անում, եթե մեզ օգուտ էր լինելու, ասենք, բայց դա դրա հետ կապ չունի, ինչ արդարացնում, դա ստրատեգիական նախագծեր են, գերմանացիները այդ նախագիծը ունեցել են, գերմանացիները չեն անցել այսօր Կովկաս եւ չեն կիրառել։ Հիմա սրա ֆաշիզմը, ոչ ֆաշիզմը ինչ կապ ունի հարցի հետ։ Եթե ֆաշիզմ է, այնտեղ ֆաշիզմը, ասեմ ձեզ, երեք տարբերակ ունի։ Գերմանական ֆաշիզմը, հա, գոնե երեք, բանը, չէ, իտալական ֆաշիզմը, ֆաշիզմը ծնվել է Իտալիա, Մուսոլինին է հեղինակը, չէ, եւ այսպես, որ սկզբում էր սոցիալիստ է եղել, չգիտեմ գիտեն թե չգիտեն մարդիկ, որ սոցիալիզմը տանում է ֆաշիզմի մեկ։ Ուրեմն ֆաշիզմը, երկրորդը գերմանական նացիոնալ սոցիալիզմը, ինչ որ կա, եւ ռուսական բոլշևիզմը։ Ֆաշիզմը երեք տարբերակ ունի, հա, երեք Բոլշևիզմը դուք հավասարեցնում եք ֆաշիզմին։ Տարբերություն։ Այո, ցեղասպանություն, բան, ով էր խեղդում հայերին, որ չիմանան, Թուրքիային ով է օգնել, որ մենք ցեղասպանվենք նորից, ով է օգնել, մեր հանրապետությունը ով է, եւ վերջին հաշվով Արցախահայության, ուրեմն Գալադամորով կազմակերպեց Ալիևը, հավատում եք դրան։ Եվ այլն, ուզում եմ ասել, բայց դրանք գաղափարական քաղաքական ուղղություններ են։ Այսինքն դուք որ ասում եք, դա վերագրում եք, այսինքն Ռուսաստանն է կազմակերպել այդ, հա, իհարկե, երկրորդն է, ես ասել եմ, Արցախի բա ով է շրջափակումը։ Չի Պուտինը չասեց, որ մենք մեր հարցը լուծեցինք։ Դրա դիմաց ստացավ Ալիևի ընկերությունը եւ 1 միլիարդից ավելի։ Եվ այսպես դուք ասում եք երեք ֆաշիզմ, ընդ որում թուրքական ֆաշիզմ կամ ադրբեջանականը չեք նշում, այլ նշում եք, հիմա այդ անպայման ուզում եք թուրքը խառնեք մեջը, հարցնում եմ, բա դուք ցեղասպանություն վկայակոչեցիք, բերեցիք, հիշեցրեցիք։ Ֆաշիզմը երեք գաղափարական, քաղաքական իմ կարծիքով հոսանք ունի, հոսանք տարատեսակ, իրար շատ նման, մոտիկ։ Ասեցի իտալական ֆաշիզմը, գերմանական նացիոնալ, ուրեմն սոցիալիզմ եւ ռուսական բոլշևիզմը։ Դուք չմոռանաք, որ երբ որ Ելցինի ժամանակ Ռուսաստանը տրանսֆորմացվեց, այնտեղ խոսակցություններ կային, որ ֆաշիզմը եւ կոմունիզմը դատապարտվեն։ Հետո չեղավ, որտեվ չեղավ եւ այլն։ Այնպես որ այս երեքը կան ու կան։ Եվ հետը քանի որ այդպես ասեցիք, ասեմ, եթե այդպես չի, Պետք է նկատի ունենանք, ով տաքացրեց Հիտլերին, հզորացրեց եւ պատերազմ որտեղից եղավ։ Գիտեք որտեղից է գալիս։ Դա գալիս է 1922 թվականին Ճենովայի հաշտության դաշնագրից, երբ որ Ռաբալլոյում էր, Ճենովայի մոտ է, Գերմանիան եւ Վայմարյան Գերմանիան եւ սովետական Լենինյան Ռուսաստանը, Չիչերինն էր այնտեղ, իսկ այնտեղ է Ռադենաուին, Գերմանիայի արտգործնախարարը, դաշինք կնքեցին, այստեղից է գալիս, հետո 26 թվից հետո դուք գիտեք, կարծում եմ որ գիտեք, Գերմանիային արգելված էր զինվել, շատ ունենալ եւ այլն։ Ռուսները, ռուսական բոլշևիկները առաջարկեցին եւ սովետական միության տարածքում բացեցին ռազմական ուսումնարաններ, գործարաններ գերմանական տեղափոխեցին եւ աճեցրեցին գերմանական բանակի համար սպայական կազմ։ Կոնկրետ ասեմ, որպես չասեն հիմա, ուրեմն Ռյազանում տանկային, հիմա որ Ռյազանն է, կարող են գնալ տեսնեն, տանկային ուսումնարան, որտեղ գերմանացիները կրթություն էին ստանում զինվորական եւ ուրեմն այնտեղ է սովորել հայտնի տանկային ստրատեգիայի գերմանական տաղանդ, հանճար չասեմ, Գուդերյանը, այնտեղ է աշակերտ բանը, լեյտենանտ ուսանել։ Լիպեցկում էր, ուրեմն ավելի բան է, ռազմածովային ուժերի ուսումնարանը։ Հիմա երևի այդ ուսումնարանները կան, որ տրամադրված էր գերմանացիներին, որտեղ է իր կրթությունը ստացել Հիտլերի երկրորդ համար նացի Գուդերյանը, բանը, Գյորինգը, հայտնի ասը, Լյուֆտվաֆֆեի ղեկավարը նախկին եւ այլն։ Այս երկու ուսումնարանները գերմանական են եղել, էլ այնպես որ որոնք հետո 31 թե 2 թվին փակվեցին արդեն եւ այլն։ Հիմա այս իմաստով ոչ Անգլիայում, ոչ Ֆրանսիայում, ոչ Ամերիկայում, ոչ միտեղ գերմանացիները, ոչ էլ Հայաստանում, ոչ էլ Թուրքիայում երևի, ոչ միտեղ այդպիսի ուսումնական հաստատություններ չեն ունեցել։ Այդ ուսումնական հաստատությունները գերմանական բանակ են, որ իրենք իրավունք չեն, սպաներ էին պատրաստում։ Երկու խոշորներին ասեցի, ըստ ուրեմն որոշակի տվյալների, ուրեմն Գյորինգը Լիպեցկի ուսումնարանում ունեցել է նաև մի սիրած գեղեցկուհի Օլգա անունով ռուսի։ Աղջիկները ֆրֆրացել են, դե պարզ է, դեռ KGB-ի աղջիկներն են եղել այդ ուսումնարաններում, հասկանում եք, դրա համար էլ այն որ Շտիրլիցը կա, այն որ եւ այլն, այդքան լրտեսություն, հզորություն կա, այդ հզորության մեջ այդ ժամանակ հավաքագրված գերմանացիներ կան եւ այլն։ Հիմա սրանք էս տնենք, այնպես որ իսկ ով բերեց իշխանության Հիտլերին, ասեմ ձեզ։ 30 ուրեմն 2 թվին, դե նոյեմբերին էր կարծեմ, Գերմանիայում տեղի ունեցան Վայմարյան հանրապետություններ, ուրեմն Ռայխստագի ընտրություններ, Ռայխստագի ընտրություններ, երեք կուսակցություններ առաջատար եղան։ Մնացած մանր կուսակցություններ չասեմ, թվերը կարող եք ցանկացած տեղից վերցնեք, եթե որ հետաքրքրում է։ Առաջի տեղ դուրս եկավ գերմանական նացիոնալ սոցիալիստական կուսակցությունը, բանվորական, միջայլոց պաշտոնական նացիզմ, որ ասում են, գերմանական նացիոնալ սոցիալիստական բանվորական կուսակցություն, Հիտլերն է։ Երկրորդ տեղ դուրս եկավ գերմանական սոցիալ-դեմոկրատիան, բանով, Բունդեսթագում ձայների քանակով, եւ դա ուրեմն Շոլցի այդ նախնական իմաստով Շլայմախեր եւ այլ կարես կուսակցությունն է, եւ երրորդը Թելմանի կոմունիստական կուսակցությունը։ Ուրեմն թվերն այնպիսին են, որ առաջինը Հիտլերը բան էր, բայց այն գերակայություն չուներ, որ կառավարություն կարողանար կազմեր եւ այլն։ Եթե սոցիալ-դեմոկրատները եւ կոմունիստները դաշինք ստեղծեին, մեր ժողովուրդը այդ դաշինքներ շատ է սիրում։ Ես հիմա դուրս եմ գալիս, ասում է, չեք միանում, ես էլ ասում եմ, ում հետ, ինչ ենք միանում, հələ մի հատ միանալ, հա, միանում ենք։ Հիմա այսպես, ուրեմն այդ որտեղ ընտրություններին, գալիք ընտրությունների հարցում է, հա։ Կան, տակտիկական նյուանսներ կան, որոնք որտեղից ուր են գնում։ Ես գիտեմ, որ ես ենթա Հայաստանում էր ասել դեմ են անում, շուտ արեք, բլոկ ստեղծեք, բան, դա Մոսկվայից խրախուսվող բան է։ Այսինքն մեջտեղը մարդ գցել, որ հետո խառնեն այդ բլոկները, բայց հիմա թողենք դա։ Հիմա դե, ինչ ասեմ, Հեգելն ասում էր, տրամաբանություն չսովորողը ապագա չունի։ Այսինքն չեք վստահում ոչ մի ուժին, վտանգ եք տեսնում ուժերի մեջ։ Այդպես անվստահության հարց չկա, բայց իրենք խառնելու սովորություն պիտի ստուգվեն ամեն ինչ, բոլոր ամեն ինչ։ Լավ, վերադառնանք անցնենք բանը։ Ուրեմն, եթե սոցիալ-դեմոկրատները եւ ուրեմն կոմունիստները իրար կմիանային, ուրեմն առաջի տեղ իրենք դուրս կգային։ Գերմանական նացիոնալ սոցիալիստականը կկար։ Թվերն այդպեսին ուղղակ չեմ հիշում, այդ բան չկա։ Բայց Մոսկվայից, գիտեք, Կոմինտերն կար այն ժամանակ, կոմունիստական ինտերնացիոնալ, եւ Թելմանի կուսակցությունը կոմունիստական ինտերնացիոնալի անդամ էր, 43-ին արձակվեց։ Մոսկվայից Թելմանին արգելեցին սոցիալ-դեմոկրատիա, այդ դաշիկ կազմել, այստեղ չթողին։ Դաշիկ չկազմեցին, Հիտլերը մնաց առաջի տեղում, ընտրություններ դարձավ կանցլեր։ Հիմա ով բերեց իշխանության, ուրեմն եթե իրենք Հիտլերին չէին վախենում էին ֆաշիզմից, Գուդերյանից, Գյորինգից եւ այլն, դա չէին ուզում, հետեւապես պիտի օգնեին, չէ, պարտադրեին։ Հիմա ոնց որ հիմա Կոպիրկինը, որ սրանց ռևանշիստ էին, ասի, արա փախեք Հայաստանից էլ վաղվանից ցույց գործադուլ չկա, մորթեք էլ ոչ մեկ ցույց չի անի, վերջացավ։ Եվ այսպես այդ դաշինքը չառաջացավ, եթե լիներ Հիտլերի ճամփեն փակված էր։ Հիմա ինչու էին Մոսկվայից Հիտլերին ճանապարհ տալիս։ Նախ ծագումնաբանական նույնականություն ունեն գերմանական ֆաշիզմ, ռուսական բոլշևիզմ, մի կուսակցականություն, սոցիալ եւ այլն, տարբեր տեսակներ էլի։ Այն էլ հիշեք 30 թվերի սոցիալիզմը, հիմա այդ ասենք մեր սերունդները հիշում են 60 թվերի սոցիալիզմ, այլ այն որ բաները, գայերը փախնում գնացներից իրեն չպրտում էին դուրս։ Մի խոսքով, եւ այդ ինչու էին անում, որովհետեւ հիշեք, որ սովետական միության գերբը, հա, հիշում եք, զինանշանը եւ նաեւ բանակային մարշալների, ուսադիրների 5 աստղերը։ Երբևէ հայ մարդը մտածել է, թե ինչու սովետական բանակ աստղը 5-ով է, կամ ինչու է նա, ինչու է այդպես, երկիր մոլորակը։ Դա համաշխարհային տիրապետության գնալու, ուրեմն սովետական, այսինքն կոմունիստական ծրագիրն է։ Հիշում եք, երկրներ կա ինտերնացիոնալ եւ այլն, աշխարհը պիտի փրկի, աշխարհը ումից պիտի փրկի։ Այսինքն պիտի գրավվի, չէ՞։ Եվ այստեղ այդ հարցերի մեջ մենք նոր աշխարհ ենք կառուցելու, мы новый мир построим։ Դե հիմա եթե չեք գրավում ամբողջ աշխարհը, ոնց եք կառուցելու։ Ինչու 5 աստղը, 5 աստղ, թե չէ հրեականը 6-ը կա, չգիտեմ ինչը կա, չէ, որովհետև եթե քարտեզին նայում եք, 5 մայրացամաք կա, 5-ը պիտի գրավվեն։ Ես դրա համար էլ մեր գլխավոր շտաբին առաջարկում եմ այդ աստղերը հանել եւ փոխել։ Մենք ոչ մի բանին, մենք մեր երկրին տեր պիտի լինենք, մենք համաշխարհային տիրապետության խնդիր չունենք։ Դա դրա սիմվոլն է։ Նաև գերբը, որ այդ երկիր մոլորակն է եւ այլն, պրոլետարներ բոլոր երկրներում եւ այլն։ Ուրեմն համաշխարհային տիրապետության ճանապարհի վրա ռուսական ինձ թվում է լավագույն հենարանը եւ դա կա գերմանական պետություններ, որին իրենք հակաարևմտյան էին դարձնում, հիմա էլ են անում, հիմա էլ են անում Մոսկվայից հակաարևմտյան, դա անգլոսաքսերի դեմ են ուղղորդում, մեզ էլ են ուղղորդում, չէ, Անգլիան մեզ համար օգնեց, պետություն դարձանք, ինքը այդ պետություն կործանեց, բայց գիշեր ցերեկ անգլիացիների մասին մեզ թշնամացնում են, չեմ ասում անգլիացիները շոկոլադ են, բայց ուզում եմ ասել, հասկանանք այդ բոլորը։ Եվ այդ համաշխարհային տիրապետության ճանապարհին կանգնած են ովքեր՝ անգլոսաքսերը, Ֆրանսիան այն չէր իրենց հաշվով, եւ ուրեմն Անգլիան եւ Ամերիկայի Միացյալ Նահանգները։ Հետեւապես ինչ էր պետք, ով կարող էր հաղթել, ուրեմն կհաղթեր Գերմանիան, եւ դրա համար Գերմանիային զինել էր պետք, Գերմանիային ճանապարհ բացել էր պետք եւ ուղղորդել դեպի արևմուտք, Ֆրանսիա, Անգլիա, այդպես էլ եղավ, չէ, բայց Ֆրանսիան գրավվեց Հիտլերի կողմից, ուրեմն այն ծովային առյուծ գործողությունը բանի Անգլիայի դեմ կատարվեց, այստեղ գերմանական գլխավոր շտաբը հասկացավ, որ ինքը Անգլիա գրավել չի կարող, եւ երկրորդը դրեց գործողության երկրորդ շուռ եկավ դեպի Մոսկվա։ Այն մեր ժողովուրդը ինչ է ասում, ասում է սրած բիզը մտավ համապատասխան տեղը։ Այստեղից է, պարզ է, որտեղից ինչ, ինչու էին նպաստում, ինչու էր եւ մնացած հիմա խոսում են մեկը ֆաշիստ է, մեկը ինչ է, բայց իրենք ինչ են։ Եթե ֆաշիստ չէ, ինչպես կարելի է ցեղասպանությունից մազապուրծ մի ժողովուրդ, որի ազգային բնակչությունը 1 միլիոն, 2 միլիոն ենք եղել այդ տարիներին, այդ վիճակում 600,000 մենակ զորակոչել ամբողջ սովետական տարածքում, գենոցիդ, չի, դիտավորյալ։ Ինչպես կարելի է այդպիսի մի ժողովրդից 6 դիվիզիա, 4-ը լրիվ կոմպլեկտավորված, 6 դիվիզիա զորակոչ անել։ Ինչպես կարելի է ցեղասպանության ենթարկված բարեկամ ժողովրդից հանրապետությունը կործանել տալ եւ նրանից Կարսը խլել թուրքին տալ։ Իգդիրը, գիտեք, չէ, Մասիսի շրջանը թուրքերը չեն գրավել։ Գեներալ Դրոն կռվել է մինչև զորավար, ասենք, վերջի օրը, երբեք վերցնել թուրքին տալ, Նախիջևանը վերցնել ադրբեջանցուն, Արցախը տալ ադրբեջանցուն։ Բա ֆաշիզմը ո՞նց է լինում, մի հատ կասեք, ֆաշիզմը այդ ձև բաներ է արել։ Եվ բարեկամ ժողովրդին էլ այսօր խրախուսել, Թամանյան դիվիզիայի երգ երգել ամեն օր ռուսականով, որ հիմա էլ հայությունը գնա կռվի այնտեղ ուկրաինացիների դեմ, ուրիշ ինչ։ Ուզում եմ ասել այնպես, որ մենք մեր դիրքորոշումով պիտի այդ հարցերը լուծենք, իսկ պատմությունը շատ դաժան է։ Պատմության չիմացությունը շատ վտանգավոր է, բայց պատմության փաստերը պիտի իմանալ եւ երկրորդ իմացողներից պիտի սովորել, ոչ թե շառ անել, աղմուկ անել, սեփական տգիտությունը դրոշ դարձնել եւ վրա տալ։ Այդ չեկիստական գաղափարները պաշտպանել, դրանք հրահրված են։ Հիմա այսպես, եւ խոսքը փակեմ հետեւյալով։ Ինչ է քաղաքականությունը, որովհետեւ ես չեմ կարող դա չասեմ։ Ուրեմն անգլիացի մի լավագույն հեղինակ կա, շատ լավ հեղինակ է, Բերքը, կոնսերվատիզմի հայտնի հեղինակն է, ընդ որում ասեմ, որ մեր երիտասարդներից, քաղաքական լավ գործիչներից մեկը Կոնջորյան Հայկը, լավագույնս գիտի Բերք, այդ որ ասում են հիմա նոր սերունդ բան չգիտի։ Այս Չապաևից Բաղենկով բան չգիտեն եւ այլն, շատ լավ գիտի, որովհետեւ մենք ժամանակին կոնֆերանս բան ենք արել։ Բերքն ասում ինչ է քաղաքականությունը, ասում է սեփական, ուրեմն ազգային շահերը ռեալիզացնելու գործընթաց է։ Դա պիտի ես ռեալիզացնում եմ Հայաստանի Հանրապետության ուրեմն ազգային շահերը։ Եղավ քրիստոնյա ժողովրդավարական կուսակցություն, դրա համար ճշմարտություն է պետք։ Իսկ ովքեր որ բլեֆ են անում, ովքեր որ մնում են ուրիշ դիրքներ, դա իրենց գործն է, բայց կարծում եմ այս ճանապարհը ճիշտ է, մենք ճիշտը պիտի իմանանք, իմանանք նաև մեր մեծերին, որ չխոնարհվենք անընդհատ, վայ, վայ։ Հասկանում եք ոնց է, այսպիսի մարդիկ ենք ունեցել։ Հիմա հարցս հետևյալն է, քանի մարդ է դրանց կարդացել։ Ես երեսով չեմ տալիս։ Ես նույնպես մեծամտության չեմ սիրում։ Եթե դուք հետևում եք Հայաստանի շահին, ասեցի, ուրեմն Արծրուն Հովհաննիսյանը, որ լավ զինվորական եղել է եւ ազնիվ էլ մնաց, ազնիվ մնաց, հիշեք նրա հետ կապված, եւ մարդը իր հետազոտության իմացած է արդյունքն ասել, ընդ որում ռուսներն էլ դրա մասին գրել են, այս չեկիստներին ասեմ, որ լսեք, ձեր բաբաները վաղուց գրել են Ելցինի ժամանակ, դրանք հայտնի են։ Եվ Արսեն Գյուլիստանյան, մի լավագույն մտավորական հայ, Վիեննայից է գրում, դուք ինչի դեմ եք կռիվ տալիս։ Թուրքիան, հա, ինչ Թուրքիան, բա, հասկացանք, այդ Թուրքիան մեր Թուրքիան չի, դա ռուսի Թուրքիան է։ Մեր Թուրքիան ուրիշ Թուրքիա է, որի հետ մենք մեր հարցերը պետք է կարգավորենք եւ լուծենք։ Դուք ասացիք, որ քաղաքականությունը երկրի շահերը առաջ մղելն է եւ իրացնելն է։ Ձեր կարծիքով այսօրվա տեսանկյունից դիտարկելով Լևոն Շիրինյանը ո՞րն է համարում Հայաստանի գերագույն շահը։ Մեր պետականության կայացում։ Հիմա ոչ մի ուրիշ խնդիր չունենք, քան պետականության կայացումն է։ Ուժեղ, կազմակերպված, որպես կենդանի օրգանիզմ, ասեմ ինչպիսին։ Եթե այդպես է, որտեղ գիտեմ, որ մեզ լսող, հատկապես ուզում եմ, որ միջին սերունդը, երիտասարդ շատ կարդալը որ ասում եմ, հիմա ֆետիշ չդարձնենք, բայց կարդալ, իմանալ, կրթվել է պետք, էլի։ Այդ իմաստով ասեմ, որ Չելենի պետության մասին գեոպոլիտիկայի հայտնի դեմքերից է շվեդացի եւ այլն, Ռուդոլֆ Չելենի այն պատկերացումները պետության մասին ինչպիսին կա։ Ես այդպես էլ աշխատում եմ ռեալիզացնել պետականություն որպես օրգանիզմ։ Ինքը օրգանիզմ է, շնչում է, դուք տեսնում եք, ընդարձակվում է, նեղանում է, իրեն եւ այլն, եւ այլն։ Ուրեմն դա է։ Ուրիշ խնդիր մենք չունենք, այդ առաջինը, բայց մենք պիտի մի բան հասկանանք, եւ սա հատուկ ասում եմ ուզուրպատորին եւ մեր ժողովրդի գիտակցություն աղճատողներին։ Առանց հոգեվոր մասի նյութականը չի կայանալու։ Դրա համար քրիստոնեության այն ընկալումը, ինչ որ մեր ժողովրդի մեջ կա, ես որպես կուսակցության նախագահ չեմ ասում, ընդհանուր մենք այդ արժեհամակարգը, որ մերն է եղել եւ դարերով եղել է մեզ հետ, եւ դա պիտի վերադարձնենք եւ պիտի հզոր այդպիսի, եւ Հայաստանը շատ շուտ կվերականգնվի։ Ասեմ այսպես դիլեմայի ձևով, ոչ թե թեորեմայի կարգավիճակով։ Ես օրինակ ինչքան որ մտածել եմ, ինչքան որ հասկանում եմ բնականաբար, եթե մենք, այսպես ասեմ, եթե մենք քրիստոնյա ժողովուրդ չլինեինք եւ մեր ժողովուրդը քրիստոնյա չլիներ, իր կեցվածքով ամեն ինչով, այնպես ինչպես ասում են գերմանացի ճանապարհորդները, լավ իմաստով, մենք ցեղասպանությունը չէինք վերապրելու, հնարավոր բան չէր, ոչնչացել, վերջացել էինք։ Դա մեր ժողովրդին ուժ տվեց եւ այդ քրիստոնեության այդ հավատը իր այն կոպվածքը, ներքին կոպվածքը, ինքը կարողացավ մեր երկիրը փրկել։ Մարտիրոս Սարյանից մի բան ասեմ դրա համար։ Նայեցեք ցեղասպանության տարիներին, գնացեք պատկերասրահ, հրաշալի է, պիտի գնա նայել։ Նա ցեղասպանության թեմայով ոչինչ չի նկարել, բայց մեջը ամեն ինչ կա, եւ բայց կա ամբողջ այդ տարիներին, այն ուղիղ իմաստով չի նկարել, էլի, ամբողջը քրիստոնեական լույսով է լցված, հավատը, որ հաղթարելու ենք սա։ Հիմա էլ ենք հաղթարել, ես այդ հավատն ունեմ։ Դա առանձին թեմա է, քրիստոնեության։ Չէ, ես դա բանով ասեցի, մեր կոնտեքստի մեջ, ոչ թե բանի իմաստով։ Շնորհակալ եմ, պարոն Շինյան։ Շնորհակալություն, սիրելի հայրենակիցներ։ Քրիստոնյա ժողովրդավարական կուսակցության նախագահ, քաղաքագիտության դոկտոր Լևոն Շիրինյանի հետ էինք զրուցում, զրույցը վարում էր Գայանե Առաքելյանը։ Բարի ձեզ։